Խոսում են մինչև 2020 թվականը, դրանից հետո էլ, բայց հիմա խոսում են մինչև 2020 թվականը։ Ամեն տարի Հայաստան, Ադրբեջան սահմանին մենք ունեցել ենք զոհ եւ վիրավոր։ Որտեղ եք տեսել խաղաղություն, որտեղ կան վիրավորներ։ Որտեղ եք տեսել այդպիսի խաղաղություն։ Մենք երբեք չենք ունեցել խաղաղություն։ Մենք ունեցել ենք պատերազմ, այլ բան եղել է պատերազմի տարբեր իրավիճակներ, տարբեր ակտիվություն։ Եվ այն ինչ որ պատերազմի եռագլուխ կուսակցություն ուզում անվանի խաղաղություն, դա պատերազմի ակտիվ փուլի հետաձգում ա եղել, հետաձգում, բայց այս էլ է շատ կարևոր ինչի համար, ինչեր բերելու այդ հետաձգումը, մենք մեզ խաբել ենք, թե մենք կարող ենք Ղարաբաղի հարցը լուծել այնպես, ինչպես մեր հեռուստացույցներով մեզ ասել են եւ մենք էլ ենք մեզ ասել, դա եղել է ամենամեծ սուտը եւ կեղծիքը, 1996 թվականին իմացել եւ միջազգային հանրությունը նույնիսկ Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կազմում ինքնավարություն ունենալու կարգավիճակն է եղել շատ կասկածելի, որովհետեւ 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովը արձանագրել է Ադրբեջանի կազմում Ղարաբաղի ինքնակառավարման տրամաբանությունը, խոսքը տեղական ինքնակառավարում բառը հատուկ եմ ընդգծում, որովհետև ինքնակառավարումը այսօր օրինակ համայնքները Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմիններ են։ Եվ ինչն է այստեղ խնդիրը, շատ կարևոր է, օրինակ շատ են մեզ ասում են, որ մենք ես ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ, այո ասել եմ, հավատարիմ եմ եղել այն գաղափարին, որը մեզ բոլորից 1988 թվականից ի վերջո բերել է քաղաքականության շարժումը եւ մենք գնացել ենք դրա հետևից եւ մի քայլ, երկու քայլ, 3 քայլ մենք հասկացել ենք, որ այստեղ մի պատմություն են չի, մի բան են չի, մենք մի բան սխալ գիտենք, մենք միտեղ ինքներս մեզ խաբում ենք եւ այո պետք է արձանագրել, որ Ղարաբաղի շարժումը ճակատագրական սխալ է եղել մեզ համար, որովհետեւ մենք շատ ենք խոսում հաղթանակից, հաղթանակած, եկեք գնանք 2018-16 թիվ եւ հաղթանակած Կորնիձոր գանք։ Հաղթանակած Կորնիձորում բարեկեցություն է եղել ժողովուրդ։ Հաղթանակած Կորնիձորում մարդիկ լավ են ապրել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ լավ են ապրել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ ազատ են եղել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ ազատ կամքի արտահայտման հնարավորություն են ունեցել։ Հաղթանակ են, որ ասում են ազատագրված տարածքներ, այդ ամբողջ տարածքները չի եղել 4-5 գեներալի վերահսկողության ներքո, որտեղ իրանք ընդհանրեն էլ ինչ են անել, ցորեն են ցարել, չգիտեմ ինչ են արել։ Թալանել են։ Եվ մենք որպես պետություն եւ ժողովուրդ դրա պատասխանն ենք տվել։ Այսօր մենք ինչ ասում ենք Արցախը, Ղարաբաղը, 25 տարի էլի ասել են, մենք ներքին հարց ենք բարձրացրել, ասել են Ղարաբաղը, սոցիալական հարց ենք բարձրացրել, ասել են Ղարաբաղը, մեզ խաբել են, թե Ղարաբաղի համար ենք մենք վատ ապրում։ Իրականում դա սուտ է եղել, որովհետև բանակ չեն ստեղծել, որովհետև իրանք իմացել են, բա էլ եմ ասում, եթե հողերը իրանք պետք է պահեին, ինչի են ցորեն ցանում, թող տներ կառուցեին, դղյակներ սարքեին, իրանք իմացել են, որ սրա ճակատագիրը, սրա հետևանքը ծանր ալնելու, և մենք այո առերեսվել ենք այդ հետևանքի հետ, և մենք ճանաչել ենք այդ հետևանքը, և մենք կանգնել ենք, ասել ենք ժողովուրդ, մենք սխալ ճանապարհով ենք գնում, պետք է փոխենք մեր ճանապարհը, և այդ փոխած ճանապարհով մենք եկել ենք, հասել ենք խաղաղության այս կետին, ընդ որում ես պատասխանատու եմ ասում, Հայաստանի ոչ Ղարաբաղի համար այնքան բան չի արել, ինչքան մենք ենք արել, Ղարաբաղում թոշակը ավելի բարձր է եղել, քան Հայաստանում, ում հաշվին, Հայաստանի հաշվին, ավելի բարձր է եղել, քան Հայաստանում, ով ապահովել դա, Հայաստանի Հանրապետությունը, մեր հանրապետությունն ապահովել, և այսօր է մարդիկ, որ այդ ամեն ինչը ձեր զրկանքները, որ դուք 25 տարի չեք ապրել, դուք
25 տարի, 30 տարի չեք ապրել, այս երեխեքը չեն ապրել, այս խաղաղապարակը երբ է կառուցվել, երբ թիվը ասեք, 24 թվականին 24 թվականից առաջ Կորնիձորում սենց խաղաղապարակ եղել, բա այս երեխեքը խի պտի չբա հաղթանակած երկրի երեխեն խի պտի խաղաղապարակ չունենար, հաղթանակած երկրի երեխեն խի պտի մանկա, այսօր մենք 500 մանկապարտեզ ենք կառուցում Հայաստանի Հանրապետությունում, 500 մանկապարտեզ կառուցում ենք եւ ուրախանում ենք, որ 500 մանկապարտեզ ենք կառուցում, բա մեկը չի ասում մի րոպե, բա մենք 30 տարվա պետություն ենք, բայց նշանակում է մենք 30 տարի 500 մանկապարտեզի բացակայությամբ ենք ապրել, բա հաղթանակած երկրի երեխեն խի մանկապարտեզ չի ունեցել, հաղթանակած երկրի երեխան ինչի մանկապարտեզ չի ունեցել, մի քանի գեներալների ու երկու մաֆիոզի համար էր, որ շվեյցարական բանկերում իրաց փողերը պահեն, որ միլիարդներ կուտակեն։ Ես էլ եմ հասկանում, այսօր շատերն ասում են, բա ինչ ես մեկը պատժված չի, ինչ է մեկը երրորդը ինչի պատժված չի։ Շատ պարզ պատճառով ժողովուրդ ջան, մենք 2018 թվականից առաջ է, 18 թվականից հետո է, մինչև այսօր է, մենք մի պատճառով մենք պայքարել ենք եւ պայքարում ենք մաֆիայի դեմ։ Ընդ որում, եթե մաֆիան լիներ ներհայաստանյան ուղղակի, մենք այդ վաղուց կլինենք, բայց այդ մաֆիան շոշափուկներ ունի ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս։ Եվ այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը եկել են, մեզ ուզում են վերադարձնել են նույն ցիկլի մեջ, որտեղ Ղարաբաղ պետք է պարտեզներից և խաղաղապարակներից, դպրոցներից, կրթությունից, որտեղ մարդիկ պետք է զրկվեն, բա հաղթանակած երկրի քաղաքացին թոշակատրուն, ինչի առողջության ապահովագրություն չի ունեցել, բա հաղթանակած երկրի թոշակառուն, 18,000 դրամ ա եղել 2018 թվականի, 18 թե 16, 16,000 դրամ ա եղել նվազագույն թոշակը 2018 թվականին, բա հաղթանակած երկրի թոշակ, նվազագույն թոշակը ինչ է 16,000 դրամ եղել, այսօր մենք 16, այսօր մենք